Հանուն Հօր, Եවորթու եւ Սուրբ ոգու։ Ամեն։ Օրհնիալ <coughs> լինի մեր Աստվածը, սիրելի քույրեր եւ եղ եղբայրներ, բարգ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին, որ ամենքիս ցանկերը ու ուղեց այստեղ, որ դարձյալ գանք միաբանության մեջ, իրան օրտենք, գովենք, մեծարենք ու իրա խոսքը լսենք։ Այսօրվա այս փոքր падգամը կարշ падգամը վերնադրել է Քրիստոնեա ընտանիքների դերը դժվար ժամանակների մեջ։ Այսօր սիրելիներ գախնիկ չի որ մեր հասարակության մեջ ասում ենք ցանը վիճակա, ցանը վիճակա, բայց ողանում ենք, որ այդ ցանը վիճակը գալիս է, որ եթե մենք ցաներ ընտանիքներ ունենք, ընտանիքների սխալի պատճառով, մեր ընտանիքների սխալ ընտասքի պատճառով թե հասարակության մեջ սկսում է տարբեր տեսակի ալիքներ բարձրանալ։ Եվ նա մանավանդ իրենիներ, այս դժվար ժամանակների մեջ գիտեք սատանան քնած չի։ Իսկ սատանան մռնչացող առուցի պես շրջում է, պատթվում է թե ում կուլտը։ Իսկ այդ ումը այն մարտնա կամ այն ընտանիքնա որ աստծոս կտրվում եւ ով որ հավիտենական աստծո խոսքից կտրվումա եւ ճարը ճիշտ հարմար պահի սկսումա ворսան եւ այդ մարտուն կուլտալ դրա համար Տերը թող մեզ ողորմություն անի որ մենք սիրելի քույրեր եղբայրներ կարողանանք այս բանը մեր կյանքի մեջ հստակ իմանալ որ աստված այսօր մեզ պատահական չի կանչել եւ պատահական տեղեր չի դրել մեկից ընտանիքա տվել, մեկս դեռ միգուցե ընտանիք չունենք, բայց ամեն մեկի սկյանքի մեջ Աստված իր ներկայությունը, իր խոսքը պետքա առաշնային ու կարևոր լինի իրենին։ Եվ ես մեկ անգամ ես ուզում եմ հիշեցնել, որ եղբարակցյան մեջ մենք սկսել ենք մի շատ հետաքրքիր ծերտողության փուլ, այսպես ասած, եւ յերիտասարներով սերտում ենք գործ քարակելոցը եւ իմ խնդրանքն է Բոլոր մեզ լսող մեր քույրեր, եղբայրներ, որ այսօր պատգամի ժամանակ է, որոշ բաներ կլսենք, կլ շատերս ասում ենք, թե ինչեմ ես էսպես, ինչիա իմ երևան էսպես, ինչ, է, ինչ, է, ինչ, եսպես, ինչ են ջահերները էսպես։ Եվ երբ որ խորքային նայում ենք, տեսնում ենք, որ մենք կտրվել ենք այդ անխարդախ կաթից, մենք կտրվել ենք աստո խոսքից, դրաမှာ հայտնվում ենք տարբեր տեսակի իրավիճակների մեջ։ Եվ ահա եւս մեկ առիթ, այստեղ նստած մեր բոլոր քուր իղպայրների, երեխաների, մենք հravirում ենք ամեն շափաթ, ժամը 2-ans kres, զեյթունում, հատուց սերտողության, սիրով բոլորից սпасում ենք եւ խնդրում ենք, որ շատ դուրս նայեք այս հարցերի իրենիներ։ Եվ ጢրոջ խոսքի իզուր չի, որ ասում է՝ իմ ժողովուրդը կորչում է գիտու, գիտություն չունենալու պատճառով։ Եվ ահա, այս ժխախտություններից մեկը մեր ազգի եւ մեր ընտանիքների սա է, որ մենք լուրջ չենք նայում Աստծո խոսքին եւ թույլ չենք տալիս, որ Աստծո խոսքը մեր մեջ թակavorի։ Կարդալու եմ Գորս քարակելոց ուրեմն երկրորդ գլուխ 42-ից սկսած մինչեւ 47-րդ տները։ Անուն Հոր և որթու և Սուրբ ոգու ամեն։ Եվ նրանք շարունակ առաքյալների ուսուցման, հաղորդության, հացի բեկանման ու աղոթքի մեջ էին։ Ամեն մարդու վրա ահ ու երկյուղ էր ընկել, որովհետև առաքյալների ձեռքով բազում նշաններ եւ զարմանահրաշ գործեր էին կատարվում։ Իսկ հավատացյալները ամենքը միասին էին և նրանց ունեցվածքն էլ ընդանուր էր նրանք վաճառում էին իրենց գալվացքներն ու հարստությունները եւ բաժանում բոլորին ում ինչ որ պետք լիներ ամեն օր վաղ առավոտյան միասին էին գնում տաճար իսկ հաց հա, իսկ հացի բեկանումը տներում էին կատարում ուրախությամ իրենց կերակուրները ճաշակելով սրտի բարձությամ օրտնում էինաստծուն ամբողջ ժողովրդի մեջ հարգանք էին վայելում եւ Տերը օրտնեց նրանց խմբին փրկված եւ Տերը օրեց որ նրանց խմբին փրկվածներն ավելացնում ամեն։ Այս հատվածը շատ-շատ անգամներ են կարդացել, բայց ես ուզում եմ որ ես քրիստոնեական առաջի այս համայնքը, որ ձևավորվում է Պետրոս Առաքյալի խարոզից հետո, որ Այդ հեթանոսները եւ այդ շատ հریانեր կողքի շատ մարդիկ տեսնում են, որ այս քրիստոնեական համայնքը ուրիշ մի համայնք է։ Եվ այսօր ես Սուրգայը ոսում եմ տեղափոխել այս խոսքը մեզանից յուրաքանչյուրի, մեր քրիստոնյա ընտանիքների վրա, որ մենք էլ որ որպես քրիստոնյա ընտանիքներ մի համայնք ենք, սիրելիներ։ Մի քանի կետեր եմ առանձնացրել, ոսում եմ, որ միասին անցնենք այս կետերի վրա։ Առաջինը տեսնում ենք, որ ասում ա ամեն օր ամեն օր միաբանային այս ամեն օրը շատ կարևոր է մի ուր մեկին ասի այ տղա քուզես ձեր տանը 3 օր կռիվ լինի շաբաթվա ըն 4 օրը խաղացյուն ասած չէ ասի բանա ինչքան լավ բանა ամեն օր մենք խաղացյուն ունենանք մեր ընտանիքների մեջ եւ երկրորդ շատ կարեւոր է ամեն օր միաբան լինել այսօր նայում ենք շատ մեր ընտանիքների մեջ այս միաբանությունը չկա Հայրը ուրիշ բանի հետ է միաբան, մայրը ուրիշ բանի հետ, երեխաները ուրիշ բանի հետ։ Այս միաբանությունը շատ կարևոր բան է։ Միաբանությունը մենակ գաղափար չի, որ իրար կողքենք, այսօր շատ անգամ մեղա, այսօր մեր ընտանիքների մեջ արդեն ներս է թափանցել այս երևույթը։ Իրար կողք նստացենք, չենք բռնացնում, որ ամեն մեկը իր հերախոսի մեջ է մտել։ Ա, հայրը իրա երախոսի մեջ, մաման իրա կամ ինչ որ երեխե իրա ու թվում է նույն տան մեջ են, բայց միաբանություն չկա։ Այս ամեն օրը միաբանությունը մեր քրիստոնեական ընտանիքների մեջ շատ կարևոր է։ Հետո միաբանությունը կարևոր է, սիրելիներ, առաջնային հարցերի մեջ։ Ինչ է տեսնում էս երեխեն անկարկությունն է անում, գնում է հոր մոտ, հետ ասում է՝ «Հա դա ինչ գիտես արա, ո՞ւր ուրիշ բան ասում, հայրը ուրիշ բան» ես կայ մի աբանություն է քայքայվում է։ Ամոսինը մի բանա մտածում, կինը մի բան, մի աբանություն է քայքայվում է։ Դրա համար շատ կարևոր է սիրելի քույրեր եղբայրներ, որ մենք այսօր մեր ընտանիքերի մեջ այս པարզ բանին ուշադրություն դարձնենք։ Հենց այսօր էլ որ գնանք մեր տների մեջ, հենա տեսնենք, մեր միաբանությունը ի՞նչ ծեվովա։ Կարդում ենք գորս քարակելոցի մեջ, որ գնանք շարնակենք, ասումա այդ մարտիկ մեկ հոգի, մեկ սիրտ էն։ Անտանիքը պետք է այսպես կուր լինի։ Մեկ հոգի, մեկ ցիստ։ Աստված առաջի քրիստոնե անտանիքը դրել էր Ադամ եւ եվ Եվային, երբ որ ստեղծեց, դրեց դրախտի պարտեզի մեջ, իրանք Աստծո հետ կուր մի մարմին են, մի անտանիք են։ Բայց տեսնում ենք այդ միությունը ո՞նց է խախտվում, ո՞նց է բսկտվում, ո՞նց է այն մարտիկ, որ մինչև այդ ադամը ասեց՝ «վայ, կյանքս, ոսկորիցս, ոսկոր եւ այլն», հիմա մեղքը գծում է եւ ասում է՝ «սաղ այդ քանի կա այնց արեց եւ այլն»։ Տեսնում եք, մեղքը ոնց է իrar գշտու մարդկանց իrar այդ դրդում մարտիկ, որ վիճեն իrar այդ։ Ուրեմն սիրելի քույրեր, եղբայրներ, առաջի բանը, որ այսօր շատ կուզենամ մենք ամեն մեկս ուշադրություն դարձնենք մեր ընտանիքների մեջ, արդյոք մենք ամեն օր մի ապանենք։ Արդյոք մենք միաբան ենք աստծուն լսելու մեջ։ Արդյոք մենք միաբան ենք մեկս-մեկին լսելու մեջ։ Արդյոք մենք միաբան ենք ընտանիքի մեջ սկզբունքային հարցերի մեջ։ Ուրեմն սա մեզ ամեն մեկից մտածելու մի բան։ Երկրորդը տեսնում ենք, որ մեր ընտանիքների մեջ, քրիստոնեական ընտանիքների մեջ շատ կարևոր է հասկանալ ամեն մեկս մեր դերը։ Աստծո խոսքը ասում է Ամոսիներին. «Сиրեք ձեր կանանց»։ Ամոսիներին ասում է. «Հնազանդ եղեք ձեր Ամոսիներին»։ Այսօր մեր քրիստոնեական ընտանիքների մեջ Ամոսինը վերցնում է կնոջ բարտականությունը, ասում է. «Այի՛, այստեղ գրածը, դու պետք է ինց հնազանդ դինես կիննél Ամոսուն» ասում է. «Դե շուշուց ասել գրածը, դու ելինց պիտի սիրես»։ Ու սկսում են բախումները։ Եթե ամեն մեկս ընտանիքի մեջ որպես քրիստոնյաներ հասկանանք մեջ ձերս իրեններ ինձ ի՞նչ փոճու մատվել իմ արտականությունը որպես հայր իմ ընտանիքի մեջ որն է ես պետք է իմ միջ միթը ուշը կենտրոնացնեմ այդ բանի վրա եւ ես ինձ նայեմ ողոսարակյալ ասում է ես իմ անձը ճնշում եմ որ չլինի թե ուրիշներին խարոզելուց ես ինքս խոտելի լինեմ ուրեմն որպես հայրեր մենք մեր անձերը պիտի ճնշենք մեր կանայք Ա մամաները իրանց անձերը պիտի ճնշեն, ինչի համար ամեն մեկս մեր ընտանիքի մեջ պետքա հասկանանք մեր դերը, իրեններ որնա, մեր ծստոնը, մեր կոչումը։ Եվ ահա ամեն մեկը երբոր հասկանում է իր դերը, ոչ թե Զորովից են հասկանում, այլ հոժարակամ Աստված խոսում է մեր սրտի այդ Աստված, չէ՞ որ Սուրբ ոգի Աստվածը մեր մեջ է բնակվում։ Եվ երբ որ մենք լսում ենք այդ աստծուն, Աստված մեզ խրատում է։ Ընտանիքի մեջ, ըտաս ընտանի գոյություն ունի, որ հարցեր, խնդիրներ չունենան, բայց կարծմի վկայություն եմ ուզում իմ ընտանիքի մասին պատմեմ։ Հարցեր է լինում, նեղվում էս քնոճս վրա, ող է լինում խռովում տնից դուրս էի գալիս, ասում է հլա գնա անտենա մեսկի այսպես, ինչի էսպես։ Մեկ է տեսնում աստված սրտիս այդ խոսում ասում է քեզ եմ դրել ընտանիքի գլուխ, որ այդ հարցը չես լույսում թողնում, գնում էս ո՞վ պետք է լույսի։ Գլուխ 5-ը հետ էի գալիս, ներերություն էի խնդրում, հասկանում եի մարածը, ուզում էի, որ այս հարցը լուծվեր։ Մենք երբեմն ընտանիքի մեջ ցածած հարցերից փախնում ենք, բայց չէ, ո՞ր քեզ աստվ -աստվ է աստված տվել այդ ընտանիքը։ Քեզանից ա պահանջելու, ումից էս խռովում, ումից էս փախջում, ումից էս նեղանում։ Եվ ամեն մեկս պետքա հասկանանք այս իրավիճակների մեջ աստծուն լսել եւ հնազանդվել աստծո խոսքին։ Հաջորդ բանը, որ Առանց նացրել եմ սիրելիներ։ Տեսնում ենք, որ առաքյալներն են ուրախությամբ մեկտեղ գնում էին ուր եկեղեցի, գնում էին աղօթքի։ Այսօր մեզ համար որպես քրիստոնյա մարդիկ, քրիստոնյա ընտանիք ունեցողներ կարևոր է միաբանությամբ, միասին գնալ եկեղեցի, ընտանիքով գնալ եկեղեցի, ընտանիքով գնալ, գնալ աղօթքի։ Էսի շատ կարևոր հարց է, որ այսօր գնալով բացակայում ա մեր մեջ սիրելիներ։ Ուրեմն տեսնում ենք առաքյալները միաբան են եւ ուրախությամբ էին գնում այս բանը որովհետեւ իրանք հանդիպել էին Աստծուն, իրանք տեսել էին, ճաշակել էին Աստծո խաղցությունը եւ Աստված ինչ պատվեր տվել էին, իրանք ճանոում էին այդ պատվերը անել։ Ուրեմն մենք էլ որպես ընտանիքներ կարեւոր ենք այս հարցը։ Եկեղեցի գնալը ինչ հետաքրքիր է։ Մի քանի անգամ սկսում ես չգնալ, մեկ է բռնաստում ես, տեսնում ես որ դու ոնց որ հետ էս վարժը։ Ոնцо կատարվել էս այդ կյանքի ախտյուրից։ Եվ սա ո՞վ է մեղավոր։ Չեմ ուզում խաղաղական բաներ լինեն, այսօր շատ տարածված է։ Ինչ լինի ռեկավարը մեղավորը, իմ անփութությունը, իմ կեղտոտությունը, իմ, չգիտեմ, ընտանիքին լավ վերակացություն ճռնելը միշտ ինձ մեղքերը ուրիշի վրա են գցում։ Կարևոր է, իրեններ ընտանիքով աստոն երկայության մեջ գնալը շատ կարևոր է։ Մի քանի օր առաջ մեկը վկայություն պատմեց, որ Ոնց այդ երեքն գնացել է ճանապարհով, որովհետև տարիներ տեսել է իր ծնողները նվիրված ապրել են այդ կյանքը։ Եվ այդ մարդը ասում է, այս ուրիշ ընտրություն չունի, այստեղ է, է, են, է, է, ա, է, է են, որ իր ծնողները այդ այդ ճանապարհի վրա այն դա ճշմարտությունը ես էլ ասում ե կողնեցի այդ ճանապարհի վրա։ Երբեմն տեսնում ենք, որ ընտանիքները իրար չեն օգնում այս հարցի մեջ։ Չեն զարգացնում, մեկը մեկի ձեռք չի բռնում թե պատարակի գնալուց, թե աղոթքի գնալուց, հա, տարբեր փուլեր կա։ Դրա համար էս միաբանությունը ինչի եմ ասում, որ ընտանիքի մեջ պետքա ճանանք, որ առաշնային լինի։ Առաքյալները ասում են միասին հաց այն ուտո։ Իշխան սքանչելի բանը ընտանիքով միասին ճաշակելը, հաց ուտելը։ Բայց էս էլ է myer մեջ գնալով Ուրեմն խայակայվում ամեն մեկը գործի են լինում, աշխատանքի են լինում, ամեն մեկը իրատեղում ահացում շատ անգամ, հա։ Տեսնում ենք, որ այս միաբանությունը անգամ ճաշ ուտելը մեծ իմաստ ունի։ Մերոնք մեր ժողովրդի մեջ ի՞նչ աում, հարգում ես, սիրում ես, ասում ես գնանք մի բան ուտենք իրար հետ։ Ի՞նչ է ուտելը, ի՞նչ էնքան, ի՞նչքան որ ուզում ես այդ մարդու հետ շփվես, հաղորդակցվես։ Ուրեմն կարևոր է ընտանիքի մեջ այս հաղորդակցությունը, կարևոր է միասին հաց կիսելը, ուտելը։ Սա, ուրեմն հաջորդ կետներ, որ առանձնացրել եի։ Միուսը կարթում ենք, որ ասում են նրանք շարունակ առաքյալների ուսուցման հետևից են։ Այսօր մեր ընտանիքների մեջ դա դաثارել է աստծո խոսքի ճերտողությունը։ Մենք ընտանիքով աստծո խոս չենք կարթում։ Հետո ասում ենք ինչի իմ ընտանիքի այս վիճակի մեջ հայտնվում, որովհետև եթե ես չեմ կարևորում աստո խոսքը, իմ երախը որտեղից է կարևորելու։ Մենք պետք է որոպես ընտանիքի հայր կամ որոպես ծնողներ, որոպես mãe, մենք պետք է այդ ժամանակը ստեղծենք։ Օրվա մեջ այդ առիթը ունեցեք։ Ամեն ընտանիք իր ազ բաղվացության ժամանակը ունի։ Եվ շատ շատ դժվար բան չի, որ մենք փորձենք ամեն օր Մեք քանի րոպե ընտանիքով հավաքվենք եւ Աստծո խոսեր տենք։ Եկեղեցին եսպես է զորանում, Հայկա առաքելական եսպես է զորանում։ Ի՞նչ գրած մի անգամ, ասում են նրանք, շարունակ, այս շարունակ բառը ցույց է տալիս անընդհատ կատարվող մի process։ Մենք մի važ vndavorutyun ունենք, պահիտ է կ Քարդոզներ կը լսեն, կը ողքեվորվենք, կը կվ գնանք դու 12 օր մեկ այդ ողքեվորությունը թողնումա։ Ինչի՞, որովհետև մենք վարժ ենք լավ բանաշարունակ անելու։ Եվ աստծո խոսքը քրիստոնեայի կյանքը նմանեցնումա երեք տեսակ մարդ ու հիշու՞մ եք՝ զինվորի, հողագործի եւ մարզիկի։ Մարզիկի ի՞նչ է անում, սպորտսմենի ի՞նչ է անում։ Ամեն անգամ ինքը մարզվումա։ Նույն բանը անընդհատ անումա։ Ինչի՞, որ իրա մարմինը, իրա մկանը սովորի այդ վարժանքին։ Քրիստոնեական կամքն է լայսպես իրենիներ։ Մենք ընտանիքի մեջ մի բան ենք փորձում չի ստացվում, շուտ հետ չկանգնենք, չհիասթափվենք, հենց փորձենք այդ հարցին ուրիշ կողմից մոտենանք։ Սկսենք աղօթքով տանել այս հարցը Աստծուն։ Ուրեմն մեր ընտանիքների մեջ պետքա շարունակ լինի Աստծո խոսքը կարդալը, ծերտելը։ Ընտանիքների մեջ այսօր պատասել են մեր ընտանեկան աղօթքները։ Այսքան մենք եղբարակցյան մեջ քոչ ենք անում, տեսնում ենք շատ մարդիկ այսօր հետաքրքիր մի հատ երևույթ կա։ Վայ, մեր համար մի հատ աղօթեք, իմ համար աղօթեք, բայց ինքը կողք կա կաշում։ Լավ, քո համար աղօթում եմ, բա դու ᱪես ուզում աղօթես։ Ոսկե կանոնը, կանոնը ասում է, ինչ ուզում եք մարդիկ ձեզ անեն, նույնը դու կարեք։ Եթե ես մեկին խնդրում եմ իմ համար բարեխոսական աղոթք անի, բայց ինքը ինչ է ծույլի կանոն, ես ինչի ջանք չեմ անում ուրիշ մեկի համար, ես իմ ընտանիքով աղոթք անեմ։ Մեկ մենակ ասենք, մեր համար աղոթեմ, բայց լավ, ես ինչի իմ համար չեմ աղոթում։ Ուրեմն դուք չտանք մեր ընտանիքների մեջ, որ այդ աղոթքները քչանա իրեններ։ Այս կովիդը երբոր եղավ, Մի լավ կողմ ունել այս COVID-ի վանդությունը, երբ որ եկեղեցիներն են փակվեցին, շատ մարդիկ սկսեց աստծոտունը, ինչի է փակում դռները եւ այլն, սկսեցին ցենս բոյկոտել։ Վեհապար հայրաբետն էլ առից հեղավ խոսեց, ասեց, ձեր ընտանիքները ոնց որ փողիկ եկեղեցիներ, ընտանիքներ, ընտանիքների մեջ աստուն պաշտեք, աղոթեք, շատ հետաքրքիր օրդություն եղավ։ Հետո եկեղեցիները բացվեցին, այտ ովքեր Դժգոհում էին, ողոգում էին, այսօր պատարակներին չկան այդ դժգոհները։ Մենք չպետք է ասենք, ինենք սիրելիներ։ Եկեղեցին բաց կլինի թե փակ, մենք մեր ընտանիքների մեջ ամեն օր պետք է այս սովորությունը վարժացնենք, որ մենք որպես քրիստոնեական ընտանիք, այս ամեն ինչ ինչ որ խոսում եմ, քրիստոնեական ընտանիքներին վերաբերող խոսքերը Ես անրադառնանք, լավ, ի՞նչ անենք։ Ես քրիստոնյա ընտանիք չունեմ, իմ տան անդամները առհավաններ են։ Լավ, ես մենակ եմ։ Բայց ես ի՞նչ անեմ։ Դրաներ կանրադառնանք։ Ուրեմն սիրելի քույրեր ու եղբայրներ, եղ կարևոր է այս միաբանությունը, կարևոր է որ մենք աստծո խոսքը ամեն անգամ ծերտենք, հասկանանք, եւ այս վերջերս նաեւ մի տարածված գաղափար է մտնում մարտ կամսի մեջ կամ քրիստոնյաների մեջ, որ եթե ես շարունակ աստծո խոսքը արթայի մերեխեն, վրան կծիծաղան, հետ ամնած կլինի ինքը, ուրիշ ձև կնային իրեն, կներեք սիրելի քույրեր եղբայրներ, ուր ենք մենք ասը, որ ամաճում են որ իմ երեխեն քրիստոնեա պիտի դառնա, կամ աստծո խոսքը արթա, իրան դրա համար ասեն հավատացող կամ բան։ Ինչ ենք մենք պատին ու Անթակարակը, եթե մեր երեխékը մանկուց աստծո խոսքը իմանան, իրանք իմաստուն կմեծանան, մեղքը շուտ կզանազանեն, աշխարհի կեղտը, բղծությունը սատանան, իրանց չի փորձի մոլորեսնի քցի ճիրանները թագարտների մեջ։ Մենք եթե ուսադի լինենք, աստծո խոսքը ի՞նչ ասում, իմաստուն է դարձնում մարդը, ոչ թե հետամնած։ Ասումա ամբողջ գիրքը օգտակար է մարդուն ի՞նչ դարձնելու, խրատելու, հանդիմանելու, շտկելու, արթարության ճանապարհների մեջ քայլելու, հա՞։ Աստված ասումա օգտակարը, մենք ասում ենք օգտակարջի հետամնացությունը։ Աբราհամին ասումա գիտեմ, որ դու քո սերընդին պիտի սովոր�ես Աստծո ճամփաները։ Մենք դե ուրիշ մարդիկ ենք, չէ՞։ Այդ է Աբราհամը կաներ, ես այդի Զարգացած մարդը միշտ ցորցունեմ երախոս ավետարան սովորացնեմ։ Ոչ, պետքա sense չլինի, սիրելիներ։ Աստծո խոսքը մեր եկեղեցին գլխից վեր է բարձացնում։ Բայց կարևորը այդ վեր բարձացնելը մենք հասկանանք, մեջ սրտի մեջ Աստծո խոսքը միշտ վեր լինի ամենวันից։ Հաջորդը տեսնում ենք սիրելիներ, որ Այս քրիստոնեական ընտանիքը, երբ որ մեկ ծալինում, մեկ հոգիալինում, միաբանությունալինում, թե դրսի, թե ներսի ցանկացած խոչընդոտ, այդ ընտանիքը չի կարախանդի։ Հիսուսը ասում իմ է իմաստունն է այն մարդը, ով որ իր ատունի ինչի վրա է սարկում, Ժայրի վրա, Վեմի վրա։ Այս սարկերը դարձյալ կարևոր մի ընթացք, ատունը ոթից չին կնում, քարքար սարկվում է։ Եվ այսօր մեր ընտանիքները միշտ պետք է հիշենք, որ մեր ընտանիքը մենք պետք է սարքենք Քրիստոս Հիսուս Վեմի վրա։ Ինչ ժամանակ է լինի, ինչ վիճակ է լինի, Ժայրի վրա սարկաստունն ամուր մնում։ Եվ մենք պետք է ջան խանենք սիրելի քույրեր եղբայրներ։ Այսօր շատ քրիստոնեա ընտանիքներ ինչ են քայկայվում արտաքին ազդեցությունների տակ։ Ժայրի վրա չեն սարկում հիմքը։ Մեկը տեսնում ես ծնողների, մեկը ծնողների, մեկ ծնողների սխալ միջամտությունից է կօգտանվում այդ ընտանիքը, մեկը տեսնում ես ազգականն սխալ է սխալանում, մեկը փողի շատությունը, քչությունը, չգիտեմ ինչը, ու այսպես էս ես ընտանիքները տարբեր ཁամիներից խշվում ու մի օր էլ հայտնվում են ցաներվիճակի մեջ։ Եվ նախaverջի պայմաններից կետերից մեկը հենց այն է, հենցայա, որ տեսնում ենք առաքյալների մոտ աստմատները ծախում, բերում են ամեն ինչ հասարակածը։ Ընտանիքում մեր քրիստոնեական ընտանիքների մեջ պետք է այս նյութական ֆինանսականի հարցը ընդհանրական լինի այսօր կանայքան բիզնես լեդի են կոչվում զարգացվածուտնակին իրա փողն ավաստակում ամուսինին իրա ու այդ ընտանիքը կիսվում ա նորից լավ աստված մեզ միաբանելա մի օր մի ամուսինը փող չի աշխատի դու պահի այդ ընտանիքը ամուսինը տա գումար ավաստակում քեզ ապա ու եթե մենք ընտանիք ենք եթե մենք համայք ենք Պետքա ուրախ լինենք որ Աստված ինչ որ zev-ի հնահավություն է տալի ոչ թե իրար դեմ աշխատեն։ Այլ այդ վաստակած գումարն էլ Աստոփาร์քին օգտագործենք, ընտանիքի շինության համար օգտագործենք։ Առաքյալները ասում են, որ վերցում են, տնում են առաքյալների ոդքի տակ ինչ է լինում։ Ասում է ըստ կարիքի, ով ինչ կարիք ուներ, ըստ այդ կարիքի այդ ֆինանսական նյութական միջոցները տնորինվում է։ Ինչ խանչելիա Եվ մենք էլ որպես քրիստոնյաներ պիտի սովորենք մեր ընտանիքների մեջ ֆինանսական միջոցները ըստ կարիքից ծախսենք եւ ոչ թե ըշռալությամբ։ Այս porrotությունը որ մեր ազգին կորցանեց ի՞նչներ։ Թังք-թัง Երևալ ամեն ինչը ցույց տալի ես մեծ արուստի երախաիմ կամ ես է, եմ, ենեմ։ Ու ես էլ մեզ կորցանեց։ Փուճ բաների վրա հենվելով, փուճ բաներ տարածելով կորցանվեցինք։ Ու երեքի մեջ էլ դպրոցներում մրցակցություն է սկսել՝ ում երրախոսնա թանգը, ում երրախոսնա լավը։ Ու էսի մենք ի՞նչ ենք անում։ Մենք որպես քրիստոնյաներ, եթես կեղտի, աղետի դեմը չկանգնենք, ո՞վ պետքա կանգնի։ Դպրոցում դասերին արել մեր աղջկան դասագրքում գրված էր որ մաման պետքա երեխուն դասទី ի հայրիկը գնա դրսում արտագնա աշխատանքի երեխեն ձերքեր բարձացրի հասար է բայց այդտեղ սկալա գրած հայրիկներն պիտի երեխեքի դասերակությամ զբաղվեն թողեւ տարիներով է դա եղել մենք որպես տղամարդիկ շատ բարտականություններ թողում են կանաց վրա փախնում են sense չի ձևը աստված Անտանիքի մեջ դրες տղամարդուն եւ կնոջը դերերը տարբեր են բայց երկուսն էլ նույն պարտականությունը ունեն հոգ տանել ընտանիքի համար ասում եթե մեկը իր ընտանիքին հոգ չի տանում քրիստոնյային աասում, է ասում ասում անհավատից էլ է ղեշը եւ երկի կետը սիրելիներ որ առանցնացել եմ որ պես քրիստոնյա ընտանիքներ մենք չպետքա կա քաղաքականությամբ զբաղվենք ի՞նչի նկատի ունեմ սա Ես վերջի ժամանակները ցույց տվեցին, որ մենք ընդգնելով տարբեր լուրերի, տարբեր նյութերի, ու գիտեմ ինչերի հետ էլ, ընտանիքի մեջ անգամ ամուսիններն են իրար այդ ճշտամացը։ Մեծ warts-ը իբրև լավ սերտողություն արած մի անգամ այդ Բաբելոնյան գինին ինչ էին արել, աստծոս սпас կը վերելային, որ այդի պիտի ասում փարաբաներ, ասում թի ցարայր, մեջը Բաբելոնի գինին լծրը, լրի ուրիշ գինին լծրը։ Մեզ Աստված, մեր քրիստոնյա ընտանիքներ Աստված դրել է, որ մենք իրան փառաբանենք, աստծուն ցույց տանք այս աշխարի մեջ, լավ ընտանիքի օրինակ լինենք, մենք անգամ աշխարի հողسرով ենք զբաղվում։ Ես չեմ ասում, որ պես քաղաքացի պարտականություն չունենք այս ազգի մեջ, մեր պետության մեջ։ Սրա մասին չի խոսքը։ Այս խոսքս նրա մասին է որ մեզ Աստված ինչի համառակառնում որ ես իրավիճակ եմ տեսնում աղոթքով տանեմ աստուծս զուշելնեմ իմ աստուն լինեմ ես խառնվում եմ քաղաքական հարցերի մեջ հարց լուծող մարդ եմ դառնում այսօր էս է այստեղի հավակված պապիների նայեք ել նախագահ են ել իրավաբան են ել բժիշկ են ինչ ասես խոսում են հիմա ոնց որ ասացի Ինչ անեն այն քրիստոնյաները, որ իրենց ընտանիքի մեջ շատ մարդիկ չեն ընդունում աստո խոսքը, դժվարա իրենց հակադրություններ ալինու։ Երբ որ իեղբարակցան մեջ հաթուղ սերտողության 10 ընտանացներ սկսեցին, եւ այդպես մենք այդ 10-երի ժամանակ լսեցինք, որ քրիստոնե քրիս հայ հայ ազգը մեր հայ առաքելական եկեղեցին շատ-շատ տարիներ മിഷիոնարություն ա արը, միսիոնարը գիտեք ովը։ Ոնց որ առաքյալները, հա, գնացել են տարբեր տեղեր, որ Քրիստոսի լույսը ճի եղեր, վկայել են, մարդկանց բերել, դար, դարձին եկել այդ մարդիկ, հա, Քրիստոսի լույսով են լուսավորվել։ Եվ այս missionar-ները այն մարդիկ են, որոնք գնում են այդտեն տեղեր, որտեղ ավետարանը չի հառոզվել, հառոզել են։ Հիմա այս բանը իմանալով շատ հետաքրքիր բան կյանքից մեջ կատարվեց որ ես էլ իմ ընտանիքում առաջինը ես եմ դարձել եկ եկել։ Իմ ցնողները ոչ մեկ քրիստոնյա չէին։ We first said, ես պարարացություն ցուց տալ։ Այս բանը երբ որ լսեցի իմացա, ես իմ, ինձ ասացի, ասացի Լևոն, պատկերացրա, դու գնացել ես մուսուլմանների մեջ മിഷիոնար ես, հա։ Պատկերացրա, որ հիմա այդ քո տունը, ձեր տունը մարդիկ են, որոնք աստուն չգիտեն, չեն լսի, չեն ընդունում, կամ կիսատ ប្រատ են, են, են ընդունում։ Դու աշխատի ինչ այնց ապրες, որ քո ապրածով, քո ասածով, քո նայվածքով, քո վերաբերմունքով այդ մարդիկ փոխվեն։ Մենք երբ որ երիտասարդական ճամբարներ էին կանոն, աղջիկ երեկակար եկել էր ճամբար, վերջում այդ այնց դարձի երեկել, աստուներ տեսե բան, եկավ ասաց՝ հիմա գնա մեր տնեցիներին ինչ պատմեմ, ասեցինք, բալիկ ջան, ոչ մի բան Հիսուսից չխոսաս, գնա ձեր տուն, սկսի տուն ամեն օր մաղթել։ Ռուսերեն ու բորկա աներ։ Ես ցնուց զանգելեր հետ ասում էր, «Ես ի՞նչ եք արա։ Իմ աղջիկը երբեք տուն չի մաքրել, սխսելա տուն մաքրել»։ Ահա։ Լավ վկայություն, որ քրիստոնեությունը հենց այս է։ Մենք շատ անգամ մեր ծների մեջ 10 անգամ մեր երեխերին զորում ենք, ասում ենք՝ «Ադը հերիք է, խոսaaS չգիտեմ ինչ»։ Փոխանակ մենք ապրենք, փոխանակ ժամանակ առ ժամանակ աղօթքով այդ հարցերը տանենք Աստծո առաջ, Աստված մեզ իմաստություն տա, այս մարդու հետ ոնց նոր փշփվեմ, ինչ ասեմ, ինչ ձևովին վարքանեմ։ Մենք այսօր մեր ծները թափրտում գնում ենք։ Քոքիկ չենք, паун ծնողները։ Ես եմ, ես եմ քրիստոնյա երախեն։ Իմ ծնողը առաջա դրանք էր տալիս, ասում է շուտ անեմ, որ հանկարծ էդի պատճառ չբռնի ասի, ահա, գնում ես եկեղեցի, բայց գործը ո՞վ պետք անի. Բաստված, է անի։ Պարոստածի ինչի՞ է մեզ իմաստություն տալիս։ Ինչի՞ է իրա Սուրբ Հոգին տվել սիրելիներ, որ մենք կարողանանք աստծուն հարցնելով էդ իրավիճակի մեջ, էդ տան մեջ կարողանանք ճիշտ խայլեր տնել։ Հա դուք անաստված եք, Հիսուսին չեք ընդունում, մին այնց հերոսանում ենք այդ մարտիկ հետանոստեն, մենք սուպեր ենք սուպեր քրիստոնյանենք։ Ու այդ մարտքից բրկության ճանապարհը փակեցին, վերջ։ Մեր կոշտ ու կոպիտ վերաբերմունքով, մեր սխալ նայվածքով, մեր սխալ խոսելաձևով։ Բա լավ, ես Աստուծ իմաստություն չխնդրեմ, այդ հարցը ես ո՞նց լուծեմ։ Երբեմն տեսնում են քրիստոնյա զույգեր կամ անհավատ ծնողներ են լինում, սկսում են սխալ միջամտությունը։ Ու հետ ընտանիքը սկսում է հայկայել ինչի, որովհետև այդ միաբանությունը իրանք չեն կարողանում աստծո խոսքը ցնողի խոսքից վեր դնել, չեն կարողանում աստծո խոսքը ցանկացած իրավիճակից վեր համարել եւ հայտնվում են ցաներ վիճակների մեջ։ Դրա համար տերը ինչ ասում, այս աշխարը ամեն բան կանցնի, բայց իմ խոսքը հավիտենական է, չի անցնելու։ Ուզում ենք, որ մենք էլ մնանք Ուզում եմ, որ իմ ընտանիքն էլ շահով դուրս գա։ Հենվեմ այդ խոսքին, հենվեմ աստծո վրա։ Իր ասացները տարածի, հասկանամ ու իմ կյանքի մեջ գործադրեմ։ Մենակ այդ դեպքում մեր ընտանիքը կօրտնվի։ Եվ վերջաննելով Տիմոս Տիմոթեոս առաքյալի խոսքերով ասեմ հետեւյալը։ Տիմոթեոսին Պողոս առաքյալ ասում է. «Այս բաները անելով կապրեսնես քեզ ու քոնիներին»։ Ուզում եմ ընտանիքս ապրի, ուզում եմ ծնողներս ապրեն, բարեկամներս ապրեն։ Այս բաները անելով, այս բաները անելով, աստծո խոսքի գրածը մեր կյանքի մեջ պահելով, իմ քողքիներն էլ կապրեն, իսկ ես կապրեմ, համ իմ քողքիները։ Իս եթե չանեմ, համ ես կմեռնեմ, համ իմ քողքիները։ Կույրը կույրին առաջնորդի երկուսն էլ փոստեն անգնել։ Տերը թող զորացնի իր անվան ու ֆարքի համար։ Ամեն։